կզացնելու, կալուգացուներ եմ կզացնելու, գագոյներ եմ կզացնելու, Սերժիներ եմ կզացնելու, եթե դուք Ռոբին կզացնելու եմ, Ռոբին կզացնելու եմ, հիմա եմ անել, կզացնելու եմ և կզացնելու եմ, եթե դուք Ռոբին կզացնելու եմ, կզացնելու եմ, մի րոպե, արի մի րոպե մի գնա, Ռոբը Սերջը և մյուսները, ովքեր, մի րոպե, հանգիստ, ես ձեզ լսեցի, դուք են ինձ լսեցի, ես ձեզ լսեցի, ուրեմն են մասկեքով, որ Ղարաբաղի ակցենտով խոսում են, դրանք փախածներն են, փախածները, Ֆերարի ֆորսաժով պախել են պատերազմին, մեր երեխեքին են տքել են, հանեք ձեր մասկեքը, Ռոբի լակոտներ, Սերջի լակոտներ, Գագոյի լակոտներ, կալուկ, չոքցնելու եմ սաղիկ, հատ մասկեքները կոխելու եմ համապատասխան տեղերը, Հանեք ես պարոն վարչապետ, Оставляя в стороне государственных чиновников, а как вы думаете, стал бы даже самый маргинальный, высокомерный партийный лидер в Азербайджане вести себя подобным образом? Женщины, которая не только критиковала его, но и оскорбляла. Называли бы они своих оппонентов сукиными сынами перед камерой, как это делал Пашинян с Робертом Кочаряном, Сержем Сарксяном, Гагиком Царукяном и Самвелом Карапетяном? Думаю, нет.